խոստանում են մի տարուց, բայց ենթադրենք, որ ներսի հարդարման աշխատանքներ էլ պիտի լինեն, երևի թե տարի ու կես, երկու տարի, այդպես, չգիտենք, մենք կարուցողը մենք չենք։ Քանի հանդիսատես է կարող է։ 250-300-ի շուրջ դեռ քննարկում են։ Երբ պատրաստ կլինի շենքը։ Ասեցի, երևի մաքսիմում երկու տարի, իմ կանխատեսումներով, չնայած իրենք ավելի շուտ են ասում։ Բավական անհավասարության։ Ինչ է կարծում, վարչապետը տեղին վարկացավ։ Եկավ հայմնարկեքի, դարձավ շաբաթօրյակ։ Դե լավ է, լավ չէ։ Դրա մեջ պետք է խորհուրդ փնտրել, և դա իսկապես նոր շենքի հիմնարկեքի արարողությունը սկսվեց մաքրությամբ, և դա խորհրդավոր, խորհրդանշական պահեր։ Նոր շենքի իհարկե չեմ ուզում, հիմա այս արդարանալ, կամ որևէ մեկին արդարացնել, կամ մեղավոր փնտրել, բացարձակ, մենք բոլորս էլ պատասխանատու էինք եւ մեղավոր։ Պարոն Նավասարդյան, այսօր որքանով է անհրաժեշտություն, հա, թատրոնի համար նոր շենք ունենալ։ Ինչ ձևով կփոխվի թատրոնի կյանքը, ինչ կլինի ավելի։ Մենք գիտեք, չենք հասցնում, ինստիտուտի հետ միասին, մեզ տալիս են ամսական 15 օր, իսկ եթե թատրոնը մերը լինի, մենք շատ արագ կաշխատենք, շատ բարձր մակարդակով ներկայացումներ կհասցնենք բեմադրել։ Պարոն Նավասարդյան, սա սոցիալական երազանքներ, որոնք ինքը չտեսավ որպես այդպեսին։ Համոսահյանը, այս Համոսահյանի բանաստեղծությունը նա կարդում էր, և ինձ բաց թողեք, ես գնամ բանաստեղծությունը, և այնտեղ մի տեքստ կա, պտողեր կան, ինչ իմ աչքով չտեսա, ձեր աչքերով կտեսնեմ։ Կարծեք, թե մեզ էր ուղված այդ խոսքերը, այսօրվան էր ուղված, որ նա մեր աչքերով տեսավ այս ամեն ինչը, Աստված դա այդպես լինի։ Պարոն Նավասարդյան, եւ վարչական շենք, եւ դահլիճ, այսինքն համալիր, ընդհանուր 3 հարկ, 3 հարկ եւ 4-րդ հարկը արդեն բեմական դուքն է լինել։ Լավ, եւ այս հետքի ճառաշ խոսեցինք մշակույթի նախարարի պաշտոնակատարի հետ, նա ասաց, որ տեղյակ չի եղել, որ թատրոնը նոր շենք պիտի ունենա, եւ դա ամբողջ պատմության ընթացքում, երբ որ պարզել է, կարծես թե ավարտվեց, հա, համազգային պետական ոչ առևտրային կազմակերպություն դարձնելու այդ գաղափարը, տեղեկանք է դա փաստաթուղթ, մի խոսքով։ Դուք ինչպես եք, դուք ընդհանրապես ես կարծում եմ, որ այո, ապատեղեկացվածություն է, եւ կարծում եմ հարցը։ Դուք ընդհանուր հայտարարի այն ամենին համարում եք, որ եկել եք։ Վերջնական ոչ, վերջնական չենք խոսել, չի ասվել, որ ձեր հարցը չկա, գույություն չունի, այս տեսակարտայություն մեզ չի ասում։ Այսինքն այդ մտահոգությունը միշտ կա։ Չեմ կարող ասել, դա ես ինֆորմացիա չունեմ։ Լավ, լավ, շնորհակալ եմ։